Բարի երեկո, սիրելի բարեկամներ, բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, այսօր իմ տրամադրությունը շատ բարձր է, այսօր մեզ մոտ տոնական օր է, և այսօր շատ ուրախ եմ ես, և ի տարբերություն իմ բոլոր հաղորդումների, այսօր ոչ թե մեկ հյուրը, այլ շատ հյուրեր, իսկ թե ինչու են այդ հյուրերն եկել, ինչու են այդքան շատ, մի քանի րոպե հետո դուք կիմանաք, իսկ հիմա սիրով ուզում եմ ներկայացնել մեր առաջին և երկրորդ հյուրին, դա ARTN հեռուստաընկերության տնորեն Ռոբերտ Օղլախչյանն է և տաղանդավոր երգիչ, հայկական երգերի լավագույն կատարող և նորաստեղ ժողովրդական գործիքների նվագախմբի ղեկավար Հովհաննես Շահբազյանը, Հովհաննես Շահբազյան, Ռոբերտ Օղլախչյան, հավեցեք. Բարև ձեզ. Բարև ձեզ, բարև. Երկար ժամանակ չենք. Հավեցեք, նստեք. Բարև, բարև Օղլախչյան. Բայ տղեք ջան, չեք պատկերացնի, թե այսօր ինչ բարձրային տրամադրություն ու ինչքան ուրախ եմ, որ այսօր իմ հյուրն եք և լավ առիթով ենք հավաքվել, հիմա ժողովուրդներ, մեր հեռուստադիտողներ մտածում են, չի՞ սենց երկու, որովհետև երբեք ոչ մի անգամ երկու հյուր չի եղել, ինչու երկու հյուր, այս մի քանի րոպե հետո նրանցաբար պարզ կլինի, հոբելյանական հաղորդումա, հոբելյանական օրա, Ռոբերտ Օղլախչյան, ARTN հեռուստաընկերության տնորեն և տաղանդավոր հայկական երգերի լավագույն կատարող, տաղանդավոր երգիչ Հովհաննես Շահբազյանը։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Կերազանց։ Տեսակ չեմ մի շնչում ինչքան բառ ասեցի։ Պարապում եմ, չէ՞, ամեն օր պարապում եմ, տոնե թե մի շնչում ինչքան բառ կարամ ասեմ։ Այսօր փաստորեն ինձ համար նաև քննության օր է։ Մեր սիրելի հեռուստադիտողներ, մենք ունենք այսօր երկու շատ կարևոր հոբելյան, մեկը մեր տնորենի Ռոբերտ Օղլախչյանի ծննդյան տարեդարձն է և երկրորդը մեր Հովհաննես Շահբազյանը ստեղծել է նորաստեղ գեղեցիկ հրաշալի երաժշտություն, երաժշտական գործիք, ժողովրդական գործիքների նվագախումբ և որի ծնունդը կլինի մայիսի 28-ին բոլորս ներկա։ Բայց երրորդն է կա, երրորդն է սիրելի Աշոտ Ղազարյանի ծնունդն էլ է։ Դե լավ, դե ի՞նչ կարող է։ Բայց չէ, միակ ծնունդը, որ կլոր է, ձեր է։ Մերը կիսատ պրան է։ Հա, իմ ծնունդը, հա, բայց ես… Մերը բեյբի է, մերը փոքր երեխա է։ Հոմ գինը հլա ին ամսիկանի մեջ էլ չկա։ Եվ ուրեմն մայիսի 28-ին կկայանա այդ նորաստեղ մեր մանուկ ժողովրդական գործիքների նվագախմբի առաջին ելույթը, որ վայ չեք ուղին։ Ես բազմիցս անգամ արդեն ունեցել մասնակցել նրանց փորձերին և պատկերացրեցի, որ այս փորձերի ժամանակ ես ես նվագում, բա համերգին ինչքան են։ Իսկապես պրոֆեսիոնալ, վերջապես կհնչի հայկական, ժողովրդական, հալալ, սուլալ երաժշտություն, երգ և երաժշտություն։ Քիչ առաջ մենք լսեցինք երաժիշտներին, ճիշտ է, լրիվ կազմով չէին մասնակցում, բայց լսեցինք երաժիշտներին և մեծ ինստումը հեռուստադիտողներ մենք էլ բավականություն ստացանք։ Սիրելի Օղլախչյան, իմ լավ ընկեր, դու շատ-շատ բարի գործեր ես անում, թե Գյումրիի համար, թե երգիչ երգչուհիների համար, թե սենց ու հատկապես ինչնակո լավը, որ դու շատ սիրում ես ժողովրդական երաժշտությունը և անպայման ուզում ես, որ նորից ոտքի կանգնացնես, որ գնանք մեր ակունքները ընկերեցին սիրուն մելոդի։ Ես ուզում եմ այսօր քիչ խոսեմ ու խոսքը տամցես, խոսեք ինչքան կարող եք, խնդրեմ, նախ այդ ձեր բարեգործությունների մասին։ Ես ընդհանրապես չեմ սիրում բարեգործությունների մասին խոսելը, դա ուղղակի անում ես դու սրդի խորքում քո ոնց որ պարտքն է, պարտականությունը, ես ինչ չեմ պատկերացնում, դա նախ չհամարենք իմ բարեգործությունը, այդ համարենք ամբողջ մեր հայ ազգի արածը Գյումրիի համար, ես եմ կազմակերպում, ես եմ առնում որոշ բաներ, բայց հիմնականում շնորհակալություն բոլոր այն մարդկանց, որոնք սատարել են Գյումրու բնակարանների հանձման համար, սատարել են այդ տնակներից արդեն 132 ընտանիք հանել ենք և տեղավորել են կահավորված բնակարաններ, այդ հարցի մի մասն է, որը շարունակվելու է մինչև իմ կյանքի վերջ, բայց այսօր մեր հավաքվելու նպատակը իհարկե լրիվ ուրիշ այլ բան է, շեշտեցիք դուք համերգներ, շատ-շատ համերգներ, արդեն մոտ ես 30 տարվա ընթացքում 313 համերգ, որից 50-ը ժողովրդական երգեր են, և այդ կարելի ասել 50 ժողովրդական երգերի համերգներին միշտ իմ կողքը կանգնած եղե և իզնից շատ չարչարվել է, իզնից շատ այդ կայացմանը օգտակար եղե միշտ մեր Հովիկը Շահբազյան, չի երևացել ոչ մի տեղ, բայց խաբար չեն մարդկանց մեծամասնությունը, որ են
սկսած Ռուբեն Մատևոսյանի 50-55-ամյակի, չեմ հիշում, 30 տարի առաջ, բոլոր ժողովրդական երգի համերգները, ժողովրդական երգիչների համերգները, բոլոր մեր լավագույն երգիչների համերգների գեղարվեստական մասի ղեկավարը միշտ եղել է Հովիկ Շահբազյանը։ Եվ ոչ մի զարմանք չկա, որ այսօր իմ հովոս այսպիսի բան է ձեռնարկել։ Լոս Անջելոսի լուրջ ժողովրդական երգի անսամբլ, համույթ և հավաքել այս կամ մարդու մի տանիքի տակ և կազմակերպել ես, դա հերոսություն է, դա մնալու է պատմության մեջ։ Եվ ես ուղղակի, չգիտեմ, ինձ թվում է ես եմ արել։ Այդքան սիրում եմ Հովիկին, որ իր առանձնացրեց, ինձ թվում է, թե ես եմ այդ կահանողը։ Այդքան Հովիկի ամեն ինչի իմ հետ է կապվում։ Ինքը իմ ընտանիքի անդամ է, իմ հովոս է։ Եվ ոչ ուրախանանք եմ բանից, որ ինքը ինչ կարողացավ անել ես համայնքի համար։ Հավաքել մոտ 25-30 մարդու մի տանիքի տակ և բոլորը անհատականություն են, Աշոտ ջան, անհատականություն, երաժիշներից բռնած վաստակավոր արտիստներ, Տոմեր Վարպետներ, որ մեգիաունը տան, վախենում եմ մեգիաունը տան, որ այն մյուսների չնեղացնեմ, բոլորը մեկը մեկից լավը, բոլորը մեկից մեկ, իսկ երկիշների մասին խոսել անգամ չի կարելի ասել, սկսած Իրանից Հովիկ Շահբազյան անունը, որ իմ համար այսօր այդ բնագավառի ամենավերևի կանգնած մարդն է, մարդ, որը 30 տարիների ընթացքում ամեն ինչ կարող էր անել, բոլորից էլ լավ կարող էր անել, բայց չարեց, որպեսզի մնա ժողովրդական երգի ագունքներում, ինքն է կարար փոխվեր, գնար ուրիշ ճանապարհով, չէ, իր նպատակը հենց մնալ մաքուր ագունքներում, մնալ մաքրամաքուր, աշուղական, կուսանական, կոմպոզիտորական երկերի շրջանագում։ Եվ ինչ արեց այսօր Հովիկը, դա ուղղակի ոչ թե իմ ասելով բդեղնի, ոչ թե հերոստատեսությամբ տեսնելով բդեղնի, այլ եթե ինչ-որ մեկը 30 տարվա մեջ կապված է այս համայնքի հետ, ժողովրդական երգի, մեր ազգային մաքրամաքուր արվեստի հետ, իրավունք չունի համերգին չգալու։ Եվ սա ոչ թե մի այդ համերգ պետք լինի, այլ ինձ թվում է թիվ պետք չունենա համերգներ։ Հետո ամբողջ Ամերիկայի մեկ, որտեղ որ շատ հայաբնակ։ Հələ բերեք սկսենք հələ մեր Լոս Անջելոսից։ Հայ երկը տարածել նորից։ Սա եւ հմիկը կլինի համերգը, եւ կլինի հայերի օրվա կապակցությամբ կլինի այս համերգը։ Տարբեր առիթով։ Այս համերգը ոչ միայն Լոս Անջելոս, Ամերիկա, Եվրոպա, Հայաստան, բոլոր տեղերում պետք է տեսնեն, թե ոնց կարելի հայրենիքի ստուս մի նոր հայրենիք ստանալ Լոս Անջելոսում։ Սա խոսում եմ ու շատ խաղում եմ ազնվությամբ և մարդիկ, որպեսզի կարողանան մեզ հասկանան, ինձ թվում է ուղղակի պետք գան այդ համերգին, չգալ այդ համերգի օրը պետք է մենք տոնակատարություն դիլի Լոս Անջելոսի, Կալիֆորնիայի բնակության համար, երկիշներ, որոնց մեծամասնությունը, որպեսզի չափազանցնեն 3-4 հոգի ժողովրդական երգի ֆինալիստներ ու հաղթողներ են։ Եվ Պետրոսը, եւ Գրիգորը, եւ Մայրամը, Վարդանյան, եւ գումարած վաստակաշատ երկիշներ կան այդտեղ։ Մեր Անահիտը Սահակյան։ Բոլորին չեմ ուզում ես պանուններ տամ։ Գագիկը Բադալյան։ Վախենում եմ, վախենում եմ Գագիկը 30 տարի Հովիկի հետ, ես հիշում եմ, երբ որ 3 տաներ էր Ստեփան Վարդանյանը, որ կազմակի 300-ին էր Արմենը, Հովիկը, Գայգը 30 տարի առաջ, ու այդ համերգը տեղի ունեցավ, և այսօր ես ինձ թվում է շատ խոսեցի, բայց ես ամեն խոսքս ուզում եմ ես մի հատ գործողությամբ ավարտել, ես ուզում եմ Հովիկիս ճակատը պատճել։ Ուրիշ ոչ մի բան։ Դե հիմա այսքան խոսալուց հետո արի մենք մի գեղեցիկ երգ լսենք այս հետ խմբի, չնայած փոքր, ասում եմ փոքր կազմով, բայց լսենք մի գեղեցիկ երգ խմբի կատարմամբ։
Անտեր մնար բաջասնը պոյեզը յարիս տարան հծի նաման է չուրի թավրիզը յարիս տարան հծի նաման է Poez mi ja ja Poez mi ja ja Poez bachta tankni mamane yara se taja Poez bachta tankni mamane yara Avlem tapem poshin, avlem tapem poshin, avlem tapem poshin, avlem tapem poshin. Gisher nere yarojam khelvelam kodoshin. Gisher nere yarojam khelvelam kodoshin. Mita shayi poftur, mita shayi poftur, mita shayi poftur, mita shayi poftur. Հիվանդանաս յարոճան մերեք բերեմ դողտում, Հիվանդանաս յարոճան մերեք բերեմ դողտում. Արվների իզը, արվների իզը, ճահելների մեղքը, պարվների իզը, ճահելների մեղքը, պարվների իզը, ավլեմ թապեմ փոշին, ավլեմ թապեմ փոշին, ավլեմ թապեմ փոշին, ավլեմ թապեմ փոշին, գիշերները յարոջան խելվելամ քոդոշին, գիշերները յարոջան խելվելամ քոդոշին. Սիրելի բարեկամներ, մենք ուկնդրեցինք ձեր հետ միասին մի հրաշալի կատարում, մեր Պետրոս Պետրոսյանի կատարմամբ հրաշալի երգ, որից հետո մենք դիտեցինք մեր ARTN-ի գովազդը, իսկ այժմ լսենք մեր Հովհաննես Շահբազյանին։ Շնորհակալություն Ղազարյան ջան, իրոք այսօր ինձ համար բացառիկ մի առիթ է, որ նստած եմ ձեր կողքին, նստած եմ իմ շատ սիրելի Ռոբերտ Օղլախչյանի կողքին, ասեմ, որ իմ երաժշտական կարիերայի մեջ շատ մեծ ներդրում ունի Ռոբերտ Օղլախչյանը, ոչ թե ինքը ինձ շատ սիրում է, որ ես ասում եմ էսի ուղակի, դա փաստ է, դա տարիների ընթացքում ARTN հեռուստաընկերության դռները ինձ համար բաց է եղել, բոլոր իմ համերգների ժամանակ, բոլոր իմ նախաձեռնությունների ժամանակ, ես ինչ որ ինձ պետք է եղել, ես առանց խոսքի եկել եմ ստուդիա և շնորհակալություն եմ հայտնում, որտեղ առիթ չեղի եթերում շնորհակալություն հայտնեմ իմ շատ սիրելի Օղլախչյանին, իմ շեֆիս, որ այսքան տարիներ ինձ թեև ուտիգուն կերել և կարողացել եմ իմ կարիերան ինչ-որ չափով, թե ստացվել է, թե չի ստացվել, չգիտեմ, բայց ինչ-որ արել եմ, իմ հոգուց եկած, իմ… Հովհաննես, դու ավելին ես արժանի, նույն բանը Ղազարյանն է քո նկատմամբ, բոլորը, ով քեզ ճանաչում են, բոլորը քեզ շատ սիրում են, բոլորը քեզնով հպարտանում են, և ինչի համար, որովհետև դու արժանի ես,
իսկ արժանի բանը մեծացնել վերև հանելը, դա հպարտություն է բոլորի համար։ Շնորհակալ եմ։ Իմ կարծիքով, ես չէ։ Իհարկե, իսկապես Հովհաննես ջան, դու շատ ազգանվեր, հայրենատվեր գործ ես անում, իսկապես շատ, շատ լավ է, իսկ ես հետաքրքիր եմ, դու միչեր հիմա երգել ես տարբեր խմբերում, առանց այդ ինչ որ երգիչների հետ, ինչպես եղավ, որ հանկարծ որոշեցիր խումբ կազմել, խումբ ստեղծել։ Ում մտահղացումներ, քո թե կողքից ասացի։ Ասեմ, 98 թվականին եմ եկել Միացյալ Լոս Անջելես, միշտ Միացյալ Նահանգներ, ուրիշ նահանգներ եղել եմ 95 թվականից սկսած, 99 թվականին ստեղծվեց մեր շատ սիրելի մայստրոյի կողմից, Մանդագունյանի կողմից Ժող գործիքների օրկեստր եւ ես ինձ ընդգրկեցին այդ օրկեստրի մեջ, ցավոք սրտի շատ կարճ տևեց այդ օրկեստրի կյանքը։ Աբսուրդ։ Այո, երևի մի տարի չափ, մի քիչ ավել չկարամ սխալվեմ։ Եվ միշտ իմ մտքիս մեջ որ լինի այդ տեսակ օրկեստր, ես գնամ, մաքրվեմ, ես խառը, ես երկերից, ես երաժշտությունից առանցին լինի մի տեղ, որտեղ կոլեկտիվ լինի, այդ կոլեկտիվի անդամների հետ, գիտեք, մեր մոտ ոնց որ մի հատ ընտանիքի պես է, ոչ թե միայն որ գնում ենք փորձի, վերջացավ ամեն մարդ, քննարկումներ է լինում, իրար հետ շփվում ենք, մտքերը առաջ գալիս, թե ինչ կարելի է, ինչ նախագծեր անել, այսինքն կոլեկտիվ է, որը շատ լավ մարդկանցով է այդ կոլեկտիվը լցված, եւ ասացի որ կուզենան որ մի այդպիսի օրկեստր լինի, ու միշտ մտքիս մեջ եղել է տարիներ, եւ առաջարկեցի իմ լավ ավակ ընկերոջ Ռուբեն Հարությունյանին, որ այսպիսի միտք ունեմ, ինքն է ոգևորվեց, ախտեցի Ռուբոյին, ախտեցի Ռուբեն Հարությունյանին, իմ միջալոց Ռուբեն Հարությունյանը մեր երաշտական մասի ղեկավարն է, իմ ավակ ընկերը տարիների իրար հետ բոլոր գրեթե այն բոլոր համերգներին Ռուբեն Հարությունյանն է նվագակցեին, եւ որոշեցինք այդպիսի ձևով, ասենք պետք է օրկեստրը կայանա, եւ օրկեստրը ստեղծենք, ու դիմեցինք մեր երաժիշտերին, բոլոր լավ երաժիշտներ են, պրոֆեսիոնալ, ոչ մեկը չփանարեց էլի, որ գիտեք, եթե լե ասում եմ հայրենանը վեր, չէ, հասկանավեր բան, այդ մարդիկ հիմա չեն վճարվում, չէ, այո, ոչ մի բան չկա, իրանց վերումա կոմոց սերը, ոչ ջան, իրանք իրանց գործը սիրում են, ու իրանք ուզում են, տես առանց գումարի, առանց բանի, իրանց աշխատանքից հետո ոչ միայն առանց գումարի, Աշոտ ջան, հովգիր անձնական գումարներից ես եմ կուրսի, իշքան գումարներ է ծախսես երկերի երաշտական ձևավորման համար, անձնական իրա գումարներից մեծ գումարներ է ծախսվես, ամբողջ համերգի երաժշտական ծավալումն է, ինքն է կազմակերպել ամեն ինչը, եւ ես ամբողջ ծախսերը, որ անում եմ մինչեւ այսօր, լրիվ ինքն է անողը, մենք կողքից ուղղակի ովիչով կարող է սատարում ենք, այսինքն կոնկրետ Ստեպանը, շնորհակալություն Ստեպան Փարտամյանը օգտվում է տեղը անվճար հատկացնելուն, մենք օգտվում ենք մարքեթինգին, մյուսը օգտվում է, բայց ինքը այդ բոլորով հանդերս մեծ գումարներ է ծախսում, եւ եթե ես մեր համայնքը ուզում է, որ համայնքը հպարտանա բոլոր տեղերը եւ ունենանք եւ երկարացնենք համայնքի գոյատևումը այս երկրում, պետք է ամենջով սատար կանգնես օրկեստրին, այս համույթին, իսկ սատար կանգնելը մեծ բան չի, ամեն մարդ որ մտածի երկու հատ տոմս առնի, գա գերագույն հաջույք առնի, եւ ոչ միայն ուրախ եմ միշտ, որ Հայաստանից գալիս են, Ռուսաստանից գալիս են, Եվրոպայից երկիշներ, ես ուլ եմ ինքս հարյուրավոր անգամներ բերել, բայց սա պաստորնի մի յուրադուկ բան է, լրիվ տեղական, այսինքն մենք ունենում ենք մեր ժող գործիքների համույթը, եւ ամեն մարդ որ մտածի ինքը կարողանա այս համերգները հաջախագի լինի, ռեպերտուարը փոխվի, 6 ամիսը 1, 1, 2, 3 համերգ տան, եւ այդ հավաքված գումարը ես վստահ եմ, որ հովիգը մի ցենտ իրա գրվանը չի տնելու, ես 100% անոնց վստահություն, հենց մի բանը վրեն ավելացնելու է, որ կարողանա այն մյուս մարդիկ, ովքեր տուն են պահում, երաժիշտներն է, երգիչներ է, վարձադրությունն են անում, եթե օրը կա բարին, դա կարողանա այնքան համերգային ծրագրելի, որ աշխատարձի նման այս մարդիկ պապանվեն, որովհետև այստեղ պրոֆմիություն չկա, հայ ֆիլհարմոնիա չկա, պետություն
չկա հայկական, որ պետական նվակախումբ է, պետությունը փող է տալիս, ոնց որ Երևանում Արամ Մերանգուլյանն է, մյուս օրկեստրը, Կովրի, ժող գործիքների պետական. Սա մենք ստեղծել ենք Ամերիկա պետության մեջ հայկական ժող գործիքների համույթ, և մենք բոլորս պարտավոր ենք ոչ միայն մենք գնալու համերգներին, մեր երեխաներին, մեր թոռներին, ես հարց չունեմ, լիքը երկիշներ կան, հարսանիքներում են երկում, դալիճներ են լցնում հազարավոր, այդ իրա տեղն ունի, բայց բայց ձեր երեխային ասեք, որ ես վերջի տարիներին քանի համերգ եք գնացել ուրիշ որակի, հլա արի մի հատ էլ քաղաքունքների համերգին նստի, հլա արի մի հատ լսի Սայաթնովը, հլա արի մի հատ Կուսանաշոտ, Հավասի, Շերամ, հլա արի մի հատ Ջիվանի, արի մի հատ հլա տես հլա իմ երեք թորնիկներս բոլոր ժողկորձիքների համերգին գալիս նստում են ու ես ես փշակ խաղում եմ, որտեսում եմ երեխեքը սկզբից մինչև վերջ մնում են համերգին։ Ես հիշում եմ Մավրի համերգին առաջի շա վերաները բաց մինչև վերջ բոլոր համերգներին, դրա համար բոլորիդ խորհուրդ եմ տալիս, բերեք ձեր թորնիկներին, ձեր երեխաները, ես համոզված եմ, այստեղ ծնված մեծած երիտասարդներ որ հլա չեն լսել ժողովրդական երգը, գործիքների անունները կարող է թերջ չգիտեն։ Այո, հետո դուք ինչի չեք ուզենա, որ թարը, քյամանչը, կանոնը, կանոնը, այդ ամեն ինչը դուդուկը, դուդուկը շվին, շվին, այո։ Այսինքն ես չեմ կարող պատկերացնել, որ մենք ազգովի պիտի չկանգնենք, էլի այս համայնքում։ Դե պետքա ծնողներն էլ կապեն ժողովրդ երեխեքին, էլի այդ բանին, պետքա պատմեն, բացատրեն, ասեն, ախար ես մերն է, էնելա լավ, մենք էլ ենք են սիրում, նա էլ ենք սիրում, են միստեղ։ Ամեն ինչ իրա ձեռքում է։ Ամեն մի ազգ իր ազգային ունի։ Ճիշտ է։ Ու ազգայինը պետքա միշտ բարձր։ Այհենց ես դրա համար քեզ շատ հարգում եմ, որ դու ճիշտ է, տարբեր խմբեր ես բերել, շատ-շատ մարդկանց ես ոտքի կանգնացրել, ճանապարհ հարթել, բայց քո ազգային ժողովրդական երկրից դու երբեք չես անջատվել ու չես կտրվել, ու դու էլ երևի ես գիտեմ ես դու էլ երևի իրան խորհուրդ ես տվել ու հիմա լավ կպացես իրա կողքին։ Դե միակ ստերուստանգերությունն է, որ ասել Օղլախ ջան ջան, օրինակ Արարատ 73-ը, մինչև հիմա խոսում են 73-ը, որ ինչ է, որտեղ լավ թիմ էր, լավ հավաքվել էին, այդ ձեր նմանացնում եմ ես ձեր խումբը, ձեր համույթը Արարատ 73-ի, որտեղ լավ երաժիշտներ են, լավ երգիչներ են, լավ երգչուհիներ են, մնում է իրան լավ հովանավորներ, լավ մեջքի կանգնողներ ու ճանապարհ հարտողներ, ոնց որ մեր օգնության։ Մեզ հովանավոր պետք չի, ես Հովիկի գործի համար մեր ոչ մի հովանավորը թող ոչ մարդ էլ չուզենա մտածել ինքը կհովանավորի բան, համերգներին եկեք, նստեք, այդ դրանից մեծ հովանավորությունը դա է, մեր մենք էլ ուրախ կլինենք, տեսնենք երիտասարդներ, որ համերգին ներկայ են, մի քանի հազար դոլար տա ենտադրենք եւ ասի ես այս օրկեստրին հովանավորում եմ, ոչ, այդ մարդը կարող է թող 100 տոմս առնի իր բարեկամներին նվիրի, ասի երկրորդ համերգին ենք գնում, երրորդ համերգին ենք գնում, հենա համերգը չեղել, ինձ էլ արգիս մարդիկ քարծել են, ինչա երգչուհիները բոլոր իմոտ եկել են, չէ՞, համարյա բոլոր երգչուհիները խմբի եկել են բան ու գիտեն, որ արդեն տես բան կա, շատ շատերը գիտեն ու ինձ միշտ հարցնում են երբ ա լինելու, ոնց ա լինելու, այ շատ լավ է, այ շատ լավ է, շարժը կա, ժողովրդը հետաքրքրվում է, այդ արդեն որ խոսքը գնաց հովանավորներից, ասեմ որ ERTN-ը ինֆորմացիոն հովանավորն է մեր համերգների, բոլոր համերգներին խոսք է տվել պարոն Օլախչյանը, որ կլինի ինֆորմացիոն հովանավորը, եւ շնորհակալություն Սանիլենդ առողջապահական կենտրոն կա, իրանք էլ են հովանավորը, շնորհակալություն եմ այդ շատ լավ մարդիկ են, մարդիկ կան, ովքեր կանգնած են իմ երաժիշտ ընկերները, բոլորը ուզում են ինչ որ մի բանով օգտակար լինեն, ես բոլորին շնորհակալություն եմ հայտնում, բոլորը մտահոգ ասում են ինչ-որ մի բանով, ես այո, նախաձեռնությունը իմն է, բայց բոլորը համաժողովրդական, այո, սա դիլնի համաժողովրդական, բոլորը ուզում են օգտակար լինեն, որի համար շնորհակալություն։ Հովանես ջան, իսկ ինչ ես կարծում, ժամանակը չի, որ եւս մեկ գեղեցիկ կատարում լսենք։ Սիրով Էդգար Խաչատրյանը մեր լավ երկիշներից խմբի հրաշալի սիրուն երգը կատարի հիմա, Էդգար Խաչատրյան։ Խնդրեմ, Էդգար Խաչատրյան։ Այսօր ես ինձ
մասին ստեղ սրույց անենք, տեսնեմ ինչու վրդոված ես։ Ժողովը համոզվա, չէ՞, քանի գնում համոզվա, թե ինչ երկիշներ կան ու ինչ կատարումներ կան։ Հրաշալի կատարեցի երկը մեր հետ քարը։ Ավարտվեց նաև մեր գովազդը, ես հիմա շարունակում եմ իմ զրույցը Ռոբերտ Օղլախչյանի և Հովհաննես Շահբազյանի հետ։ Ռոբերտ ջան, ես գիտեմ, որ դու քո կյանքի ընթացքում այնքան մեծամեծ մարդկանց հետ ես շփվել, այնքան հայ ազգին իսկապես լեգենդների հետ ես շփվել, ես կուզենայի մի քանի, քանի որ մեր հաղորդման համել պրինցիպն է այդպես, մի քանի դեպ պատմել նրանց մասին։ Ոայ, այնքան շատ է։ Մեր Մկրտչյանի հետ, Խորեն Աբրամյանի հետ, Սոս Սարգսյանի հետ, Վանուշ Խանամիրյանի հետ, բոլորի, ովքեր որ մենք համարում ենք լեգենդ, հայ ազգի լեգենդ։ Ես ամենա հիշարժան բան, շատ են դեպքերը, բայց մի դեպք եմ ուզում պատմեմ, շատ հետաքրքիր էր, երևի 30, չէ, 40 տարի առաջ, 40 քանի տարի առաջ, Լեննագանում նկարահանումներ էր գնում, սա ողորմածիկ է, Ազատ Գասպարյան, Ալբերտ Մկրտչյան, Ֆրունզիկ Մկրտչյան, նկարահանումներ էր գնում և կինոյի նկարահանման ժամեր մանկության տանկոնն էր, թե որն էր նկարահանման ժամանակ, Ֆրունզիկն ու Ազատ Գասպարյանը նույն սենյակում էին մնում և Կիրակեր այդ օրը նկարահանում չկար։ Առավոտյան Ալբերտը Մկրտչյան ասեց, կարող է այսօր խաշ ուտենք, ասում Ալբերտ ջան, կարող ենք խաշ ուտել, քաղաքիստուս Ղարս ռեստորան կար, տնօրենը էլի մահացավ, մեր հորիկը, այստեղ մահացավ հորիկ Հարությունյանը, ասում կարող ենք զանգեմ հորիկին, գնանք այնտեղ խաշ ուտել, ասես մենակ բերի, Ֆրունզիկին չվերցնենք,
Բոդե վերգու շապտի նգարանում է, որ եկավ ֆրունզը խմեցել, կանգնեցնել չիլնի, ասի չենք վերցնի, այդ ժամանակի Լեննագանի հրապարակի վրա հյուրանոց կար, այդ հյուրանոցը որտեղ մերն ու ազատը իրար հետ էին մնում, բալնիկներով էր, Աշոտ, հիշում ես, երկար բալնիկը մտցնում վրցնում էր դուռը, պամնարվանք, որ Ֆրունզը քնած դնի, ազատը առավոտը շուտ պետք է լի դուռը վերեն փակի, որ փակում ես, էլ չի կարա ինքը, դուս կա, դուս է գալու, Ալբերտին էլ ենք վերցնում, իրեքով գնում ենք խաշ ուտելու, շուտ առավոտը գնացինք, վերցրեցինք, չգիտեք ինչ էինք, ում էինք, մեկ դիմելի մարդու վերցնեինք, գնացինք վերցրինք, ուրախացանք, որ սո, Ֆրունզը չեկավ, քշիկ գնացինք խարս, մտանք հորիգին ասենք, որ սենյակն է, հորիգին ասեց, այս սենյակն է ու խնդում է հորիգը, ասում է, ինչ խնդաս, հորիգսով գնացինք, տեսի, գնացինք, որ մերը սեղանի գլխին նստած է արդեն, լսել է խոսակցը, ազատը որ դուս եկե, ինքը բալկոնից դուրս եկե երկրորդ հարկի, տաքսիները կանգնում են հյուրանոցի դեմ, օգնել են ինչ ծերը տաքսին նստեն, մեզ ինչ չի դասել են արդեն ղարս, ասում առանցից նկարանում իհարկե մի երկրորդ հետացեքվեց հետ կամակում։ Էլ ինչ որ արել է, Ֆրունզավարի արել է։ Եվ ունիկալ դեպքեր նաև մի տաս տարի չեմ հիշում, երբ էր Պատրիս Ակաս, ֆրանսիացի հայտնի երգչուհի կա, նախկին Ալեն Դելոնի սիրուհին, ամենասիրած պատմությունն է, սիրուհիներին էլ գիտես էլ այդ, սիրուհիներին էլ գիտես, հոգոստ է, այս բոլորի մասին ամեն ինչ գիտես, այս Պատրիս Ակասը աշխարհում ուր գնում էր համերգի, մի հատ էս կա սիրուն փոքրիկ շուն ուներ, հետո տանում էր, իմ ջալեց այդ շունը, որ վերջերս մի 3-4 տարի առաջ սատկեց, մի տարի դեպրեսիայի մեջ էր ընկել Պատրիս Ակասը, ուրեմն Պատրիս Ակասը եկել է համերգի, ստեղ համերգ ունիվերսալ Գիբսոն թատրոն համերգը շատ հրաշ տեղի ունեցավ, հետո ասեց մի տեղ գնանք հաց ուտելու, չգիտես ինչի, ֆրանսուին իտալական կերակուր ուզեց, դե զանգեցինք մի հատ իտալական փոքր ռեստորան փակեցինք Վենտուրայի վրա, ասինք գնանք, բան սիստեմ էր էլի, շվեդսկի ստոլ էլի, ամեն ինչ կարող ես ուտես, գնացինք, ուրեմն նստած ենք սեղանի վրա, Պատրիսային ասում եմ, արա այս ֆունցը սանում էլ ես, 20 տարի է, նույն ֆիզանոմիան ես, չի փոխվում է աղջկա մոտ, մի գրան ոչ ավելանում, ոչ պակասում է, ասում եմ, ոչ ամենից սուտ է, մարզանք, բան, միայն սնունդ, սնունդը ճիշտ կարգավորը, ճիշտ նայի, ասի օքեյ, մեկ է, որ հելանք ուտելիք վերցնելու, գնացինք այս Պատրիս Ակասը վերցրեց ափսեն, սկսեց սնունդ քաշել այդ սեղանից, էլի, ես էլ գնացի կողքից, ես էլ ափսեն վերցրի, ինչ, ինքը քաշում է, ես էլ եմ քաշում, ամեն չեմ խոսում հետ է, ինքը ինչ վերցնում, ես էլ դրանից եմ վերցնում, ինքը ինչ վերցնում, ես էլ վերցնում, ասում եմ, սկսեմ ճիշտ ծնվել, էլի, հետո երկուսով եկանք դեպի սեղան, մեկ ես Պատրիսան դրեց սեղան, շան դեմ է կերակրտում, ես էլ շան համար էր քաշում, ես էլ հետ համարսին քաշում, համի խնդում է Պատրիսան, ասի ոտ էտ քո համար չեն ինձ մեջ էլ, շան համար էր, բայիք իր համար ինչ վերց էլ, հետո կնաց իր համար վերցնելով, ես կան բանա, պացես վերցրել, դո լիկն է ենք պատմություններ քաշում, որ մեկ ասենք, գիտես ինչ, ես գիտեմ, որ դու մեր իսկապես լեգենդ, Ռուբեն Մաթևոսյանի է շատ մտերի մեզ, շատ-շատ իրար հետ երգել էլ եք մի բեմում իրար կողքի, ու շատ-շատ լավ հետաքրքիր բաներ ունես իր հետ կապված, ես ճիշտ ասած Վարպետի դեպքերից իմ հետ եղած չէ, ինքը պատմել է, ես շատ հետաքրքիր իրապատմասներից եմ պատմում, մեր Արաքսիա Կյուզադյանը զանգահարում է Վարպետին, ասում է, Բալա ջան, դե ինքն է շատ Լեննագանի ակցենտով խոսում է, էլի Վարպետը, Բալա ջան, առավոտ ընձեկը վերցնե այսօր Կերտաս փորձի, մեր Անգուլյանը փորձի, օքսիվոն, կուկաս յետևիցս էսե բդիկամ, ինչ որ երեկոյան հերոստատեսությամբ մի հատ աղջիկը երկում, անուն չտամ, Շերամ է երկում, բայց ոչ Արաքսիա Կյուզադյանի
ոչով էլի, ծևի է շերամկադարում, դուրը չի գալիս մի խոսքով։ Մտնում անես այդ երկչույին նստած էքսե, կա բալաջան, երեկ, երիգունը քեզի տելևիզորով ցույց կուտային, այդ ինչախ լավ երկեիր, այդ ինչախ լավ երկեցիր, դուրս ամբես եկավ, որ էլ տուսուս, չի մացալ վերջում ինչ եղավ, շերամն էր զանգ տվեք երեզմանից, սավ համոտ չի են է, այդ ինչ կեն է երկս։ Այդ նույն հյուրանոցում Օֆելիա Կարպովնայի հետ ինչ-որ համերգների են եղած եղել Գյումրիում, Օֆելիան Համբարձումյան խնդրել է, որ ունիվերմագից սան էր արդեն ինչ-որ բան է պետք եղել, մտել են ունիվերմագ, մի հատ այդ վաճառողը կուկամ կերտամ, կուկամ կերտամ, Օֆելիան ասել է, ներողություն այդ քնոր քսեք Գյումրեցի են, էլի, քնոր քսեք ինչու՞, յա, չի դես քն ինչու համար է, բարը առաջ տանող հերտիրն է, արբետի պանում։ Ես ինչ, ընդհանրապես երբ հյուր են գալիս ինձ մոտ, վերջում ասում եմ, որ շատ եմ ցավում, որ ավարտվեց էլի, ավարտին մոտեցավ մեր հաղորդումը, ես հիմա չեմ ցավում, չնայած մոտեցավ ավարտին, որտեվ գիտեմ, որ մի շաբաթ հետո շարունակվելու է, սա ավարտվեց մենակ այսօր, կարող է ես էլ սկսեմ սերիալներ նկարել ես։ Մի շաբաթ եկեք, գնացեք, էլ զբաղվում ենք, էլ ասում, խոսում, հիշում ենք։ Սիրելի բարեկամներ, իսկապես, բայց էլի ցավոք ավարտվեց այսօրվա մեր երեկոն, մեր հաղորդումը, բայց մի շաբաթ հետո մենք դիտելու ենք այս հաղորդման շարունակությունը, բայց ես ուզում եմ վերջ չխախտելով օրենքներն ու կարգ ու կանոնը, ես իմ հաղորդման վերջին եզրափակիչ խոսքերը ասեմ. Արվեստի բոլոր տեսակները ծառայում են արվեստին, արվեստներից մեծագույնին, երկրի վրա ապրելու արվեստին։ Այսքանը բարեկամներ, միշտ օրհնադիտում, բարի գիշեր։